Արևմտյան Հայաստանի պետական հեռուստագրանջերի հերթական թողարկումն է Փարեցիդին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային 100-րդ հրամանագիր։ Անգարան Երևանին է փոխանցած Անին Գամուրջի վերականգնման իր պատկերացումները։ Հայկական պաշտպանության ակտ օրինակիցը ներկայացված Ամերիկայի Մասնահանգրային Ներկայացուցիչներու պալատ։ Երկուշ տաշ թատրող ծափեր Հայաստանը վերջին հրաժեշտ տվավքի քինոցյանը։ BBC Travel-ը հոդված է հրապարակած հայապայպուպենի մասին։ Մենք ենք մեր դեղանունները։ Աջակցենք Արևմտյան Հայաստանին հեռուստակայանը։ Նախաքաղաքական հրամանագիր թիվ 100-2024 թվական 10 փետրվարին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության 4-րդ իրավահաջորդ կառավարության կազմի վերաբերյալ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կոմամայի 3-րդ ստաշրջանի Արևմտյան Հայաստանի պետական համակարգ կառուցվածքի մասին որոշման համաձայն Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահին Արմենակ Աբրահամյանին 8 փետրվարի 2024 թվական թիմակտիվումին համաձայն գահաստատեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կազմը։ Փոխվարչապետ Արման Հակոբյան, Պաշտպանության նախարար գեներալ Մայր Սուրեն Շահումյան, Արտաքին գործերու փոխնախարար Վարդան Սիմոնյան, Կրթության և Գիտության փոխնախարար Երվանդ Դորումյան, Ժառանգության նախարար Ռաֆիկ Հորթոշյան, Տեղեկատվության նախարարության և կառավարության խոսնակ Արմեն Հույս Սահակյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարարության կազմ Արգենտինայի Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան Քելիերմո Քարամանյան, Ուրուգվայի Արևելյան Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս Միսակ Պաբլո Թալյանյան, Արգենտինայի Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս Երևան Թորումյան, Ամերիկայի Միացյալ Նահանգներու Նևադա նահանգին Լաս Վեգաս քաղաքը Արևմտյան Հայաստանի պատվավոր հյուպատոս Արմեն Ավդալյան, Ամերիկայի Միացյալ Նահանգներու Կալիֆորնիա նահանգին Լոս Անջելես քաղաքը Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս Արման Գրիգորյան, Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Անկարան Երևանին հայտնած է Անին պատմական կամուրջի վերականգնման իր պատկերացումները, այսօր մասին հայտնած են Արևելյան Հայաստանի արտաքին գործոս նախարարութենե պատասխանելու Սպուտնիկ Արմենիայի քրավոր հարցմանը։ Թուրքական կողմը Հայաստանին փոխանցած Անին պատմական կամուրջի վերականգնման տեխնիկական գործընթացը կազմակերպելու վերաբերյալ իր պատկերացումները, նշված է պատասխանին մեջ։ 08 փետրվարին դեմոկրատ կոնգրեսականներ Ֆրենկ Փալոն Գրսեն ու Քեբամոն հանրապետական կոնգրեսականներ Մայք Լորենի և Քաս Փիլիարքիսին հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու պալատ ներկայացուցին Հայաստանի պաշտպանության ակտ օրինագիծը, որով կառաջարկվի կասեցնի ազատության աջակցության ակտի 907 փանաձևին չեղարկման լիազորությունը։ 907 փանաձևը կհայտարարի, որ Միացյալ Նահանգները ֆինանսական միջոցներ չի գրնահատրամադրել Փակվին կառավարությանը, քանի դեռ նախագահը չի սահմանած և այդպիսով չի զեկուցած կոնգրեսը, որ Փակվի կառավարությունը ակնհայտ քայլերը ձեռնարկած դադարեցնելու բոլոր տեսակի շրջափակումները և ուժեղ հարցակողական գործադրումները Հայաստանի և Արցախին դեմ։ 11 սեպտեմբերին ԵԹ վարչակազմը ստացավ այս փանաձևը՝ Փակվի 907 փանաձևի թրույթներու կիրառումը ժամանակավորապես ազատվելու մասին։ Այսօր ընտրական ակտը ներկայացված ավան ժամանակ և Սենատը քվեարկությամբ ընդունեց դե 3000 օրինագիծը, որը հայտնի է նաև որպես հայկական պաշտպանության ակտ, որն առաջնորդեցին դեմոկրատ սենատոր Քերի Փիթերսը և հանրապետական սենատոր Մարկո Ռուբիոն։ Հայաստանը վերջին հրաժեշտ տվավ Արցախյան ազատամարտի մասնագետ Կարին Ավանդական երկի բարին խումբին հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակութային վաստակավոր Քորցիչ Քաքի Քինոսյանը։ Անգամ անով վերջին հրաժեշտ ուղեկցվեցավ հայազգային պարի երխոշտային ուղեկցությամբ։ BBC Travel-ը հոդված է հրապարակած հայոց այբուբենին մասին։ Ինչպես 1600-ամյա այբուբենը ձևավորվեցավ հայ ինքնությունը վերնակիրով հոդվածին հեղինակը Սուգադո Մուքերջին կպատմե, որ հայոց այբուբենը սոս գրային համակարգ չէ։ Այն նաև թվային համակարգ է, որը կգործածվի մաթեմատիկական հաշվարկներու և օրացուցային տարեթվերու քրանցման համար, ինչպես նաև ազգային հպարտության առավաչյայ է։ Հոդվածի մեջ լրագրողը կիսված է նաև իր դպավորություններով հայոց այբուբենի հուշարձան և մատենադարան կատարած այցին մասին։ Ես գիտե, որ հայկական տարերու գեղագիտական ցևերը ժողովրդական արվեստին և գեղագրության մեջ ատոնց եկատև գործածելու շնորհիվ ներառած են ՅՈՒՆԵՍԿՕ-ին ոչ նյութական մշակութային ժառանգության ցուցակը, բայց գաղափարչուն է, որ տարերու ադներփակեղ գեղարվեստական նկարները նույնպես օրտված են քաղնի կոդերով, քաղնագրությունով և թաքնված հատկություններով։ Բոլոր 36 տարերը ոչ միայն այբուբենին մաս կկազմեին, այլև ունի նշանակված թվային արժեք, կախված այբուբենին իրենց կարգեն։ Եվ այբուբենին տարերը կթասավորվին 4 սյունակների վինը շարքերը, յուրաքանչյուր սյունակին տարերը համապատասխանաբար կներգրավեն թիվեր 1, 10, 100-իակ և 1000-իակ։
Հին մեծ հայ քինտրոպեյան աշխարհին աղի հովիտ քավարը վանալիչի հյուսիսային ափին վրա գտնվել դեռևս արտուական ժամանակաշրջանային գոյություն ունեցող արջեր քաղաքը, որում մոտ գտնված են արտուական թագավոր արգիշտի երկրորդին թողած արձանագրություններ են երկուսը, որոնց մեջ գիշատակի քաղաքին արհեստական լճակին ու ջրածքին գառուցման մասին։ Արջեր շալունը կկապվի արգիշտի երկրորդին հետ, հայկական աղբյուրները 7-րդ հայ նշանակվող արջերը թուրքերը հարմարեցնելով իրենց արդասանության այլափոխած են իրջիշ։ Մեծ հայքի դայգ աշխարը արսիած փոր քավարին գեներոն ու գլխավոր բերդ հանդիսացած հետագային արևմտյան Հայաստանին կարինի նահանգ կարինին քավարին գիկսիմ գյուղաքաղաքեն հյուսիս արևելք ջորող քետի աջակողմյան շրջանը լեռնային անտրապատ վայրը գտնվող արսիս գյուղին անունը արտասարանական այլա փոխած են էրսի ձևով։ Պատմական փոքր հայքին Գեսարիայի նահանգը Գեսարիա քաղաքը 2 կիլոմետր արևելք գտնվող Կարմրակ գյուղաքաղաքը թուրքերն այլա փոխած են Քերմիրի։ 17-րդ դարին երկրորդ Գեսը Կարմրակ բարեկարգ գյուղաքաղաքը եւ ուներ ավելի քան 1000 տուն բնակիչ։ Գյուղաքաղաքը տեղադրված է Կարմրակին տեղադրաբարին 3 կիլոմետր հյուսիս Կարմիր հող կոչված վայրը, որ միալ առաջացած է գյուղաքաղաքին Կարմրակ անունը։ Արևմտյան Հայաստանի հերոստական հավատարմանալով իր սկզբունքները եւ հերոստատիտողը կշարունակի նախապան աշխատանք նորմոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստականի քնակովածով չի զբաղվել։ Անդրեմիջոցովի հերարցակին խավարապես Արևմտյան Հայաստանը պատմությանը ներգրավ եւ ապակամ վերաբերող քաղաքական եւ ենթադեկստերով ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ եւ ասարենգեբով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին Կառավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներով քաղաքական ացուցարձը։ Սելի հայնակիցներ ծեր աջակցությամբ հրուստականի հնարավորություններն ալավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Դրա ավարտին կունկնդրի երգ Իմանի մացեք բարյապ։ Մրիր որոշ եմ այս Karotë që marni Te kez më të kitë selhanem Miyayın şünçes imanı